Կան մարդիկ, որոնք չարաշահել են հեղափոխությունից հետո բարեփոխվելու շանսը։ Այս շանսը չարաշահած մարդիկ պետք է դուրս նետվեն պետական կառավարման համակարգից։ Facebook-յան ուղիղ եթերի ժամանակ ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Միաժամանակ նկատել է վենդետաներ չեն եղել, ինչպես խոստացել էր, ապա հիշեցրել ժողովրդի հետ որոշել էին հեղափոխությունը թավշյա է լինելու, բայց Փաշինյանը շեշտել է, վարչապետության այս 2 տարիների արդյունքում զարմացած է, թե մաֆիոզ մտածողությունն ինչքան խորն է նստած մեր մեջ, որ հակահեղափոխականների մեջ նստած է, դա պարզ է, բայց իրենց հեղափոխական համարող շատ մարդկանց մեջ եւս մաֆիոզ մտածելակերպը նստած է, ասել է նա։ Իր վարչապետության ամենամեծ ձեռքբերումը համարել այն, որ իր բնորոշմամբ ինքը չի մտել կիսելու տրամաբանության մեջ, որովհետեւ կա այդ ընկալումը, բա երբ ենք բաժանում, բայց քանի որ բաժանման process-ը չկա, ոչ մեկը փայ չի ստանում, հետեւաբար դժգոհությունը տարածվում է։ Մենք պետք է դուրս գանք երկիրը, ազդեցության գոտիները, բիզնեսները, եկամուտները բաժանելու խորը մտածողությունից։ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, ժամանակն է, որ իշխանության մեջ եւս լինեն իրական զտումներ, եթե մարդը չարաշահել է թավիշը, պետք է դուրս նետվի։ Փաշինյանն անդրադարձել է նաև քննադատություններին, թե իշխանությունը ատելության մթնոլորտ է սերմանում, ապա նշել, հեղափոխությունից հետո ոչ մի բան չէր խանգարում այդ մարդկանց տներից հանել եւ սամասուդանել։ Այսօր էլ չի խանգարում իմիջիալից, այսօր հողորտացող թափթփուկներին բանի ենթարկել, սամասուդի ենթարկել։ Այն հեղափոխության ժամանակ նույնիսկ են 23-ից հետո որ ոչ իշխանություն էինք ֆորմալ, ոչ էլ արդեն հաստատ ընդդիմություն էինք, դες մեծ պատասխանատվություն էլ չկար։ Հետո ատելություն սերմանողը լինեինք, այսօրվա հոխորտացող թափթփուկների, ընդհանրապես մեզ պետք է չէր, պետք է չնկատելու տալ, պետք է չնկատելու տալ։ Արդյոք պահանջում են մեզնից, որ չնկատելու տանք, որպեսզի այսօր հոխորտացող թափթփուկներից տներից հանեն, փողոցում սատկացնեն, չէ՞։ Բայց մենք ասել ենք չէ, այդ չի մեր գործելակերպը։ Նիկոլ Փաշինյանն ընդգծել է իրենց հայտարարած նպատակներից ճգնաժամի պատճառով հետ չեն կանգնելու, դա վերաբերում է նաև գողացվածը հետ բերելուն դատական օրենսգրքում փոփոխություններին։ Ես այն, որ ասել եմ, որ հակակոռուպցիոն քրեական գործերից դժգոհ եմ, հիմա շատ գործերով ոնց որ թե կոնկրետ արդյունքներ են ի հայտ գալիս։ Կոնկրետ արդյունքներ են ի հայտ գալիս եւ նրանք հիստերիկ նոպաների մեջ են։ Հիստերիկ նոպաների մեջ են։ Ես չեմ ուզում մանրամասներ ասել եւ այդ ամենը համարում եմ հիստերիկ նոպա։ Այո, նրանք դեռ իշխանության ներսում էլ լիքը մարդ ունեն, իրավապահ համակարգում էլ լիքը մարդ ունեն։ Բայց ունեն, որովհետև մենք ասել ենք վենդետաներ չեն լինելու եւ շանս ենք տվել բոլորին, բայց հիմա այդ ժամանակը սպառվել է։ Վենդետաներ էլի չեն լինելու, կադրային ջարդ էլի չեն լինելու, բայց պետական կառավարման համակարգը ես դա անվանում եմ Սերժի մնացորդներ, Սերժի մնացորդներից պետք է մաքրվի։ Այդ միանշանակ է։ Եվ 2 տարվա իրանք այդ շանսը ու մեզ ոչ մեկ այլևս չի կարող մեղադրել, որովհետև այդ շանսը ունեցել են բոլորը, այդ շանսը ունեցել են բոլորը, չեն օգտագործել մեղքի իրենց վիզը, ու էլի ասում եմ, որևէ մեկը չմտածի, թե որևէ իրավիճակով, ճգնաժամով, որևէ բանով պայմանավորված մենք որևէ մեր հայտարարած նպատակի կես ճամփին կկանգնենք, տարբերակ չկա, հատ պատասխան են տալու ամեն գողացած կոպեկի համար եւ պետքա վերադարձնեն։ Այսա բանն էլ կընդունվի պետա ապօրինի ձեռքբերված գույքի բռնագանձման մասին եւ գողացվածը, այդ օրենքի հետ էլա կապված է դատական օրենսգրքում փոփոխությունների հետ։ Հիմա գալիս է այդ վնգստացող դատավորների հերթն է գալիս, որոնք արդեն պետքա վեշերները հավաքեն։ Հեսա սահմանադրական դատանի հերթը կգա, կորոնավիրուսային դատանի, որոնք փրկվեցին, այսինքն ժամանակ են շահում կորոնավիրուսի շնորհիվ։ Բոլոր հերթը գալու է եւ ես ընդհանրապես կասկածելու որևէ տեղիք չունեմ։ Այսինքն այս process-ը կարող է կանգնացնել մենակ դուք, մենակ ժողովուրդը։
Մենակ ժողովուրդն է, որ ինձ կարա կանգնացնի, ուրիշ ոչ մեկն ինձ չի կարա կանգնացնի։ Ինչ վերաբերում էր հեռուստաուղերձի եթեր չհեռարձակված կադրերի տարածմանը, համացանցում նշել է, իրեն զարմացրել են դրա վերաբերյալ արձագանքները։ Իհարկե ինքը գտնում է վատ երևույթ է տեղի ունեցել, բայց վատ երևույթը դրա հեղինակների մասին է, ոչ թե այն ամեն ինչի մասին, ինչ երևում է կադրում։ Կառավարության հակաճգնաժամային 14-րդ միջոցառման շրջանակներում ուսանողներին աջակցություն կցուցաբերվի։ Պետական բուհերի առկա համակարգի բակալավրիատի, մագիստրատուրայի եւ օրդինատուրայի 90 եւ ավելի մոգ ունեցող եւ ավարտական կուրսում գտնվող ուսանողների կիսամյակի ուսման վարձերը կառավարության կողմից կվճարվեն 100%-ով։ 90 եւ ավելի մոգ ունեցող ոչ ավարտական կուրսերի ուսանողների կիսամյակային ուսման վարձերը կվճարվեն 75%-ով։ Ավարտող ուսանողները, ովքեր ուսվարձի պարտք չունեն, կարող են հրաժարվել աջակցությունից կամ ստանալ գումարը, եթե այն վճարվել է ֆիզիկական անձի կողմից։ Իսկ եթե ավարտող ուսանողի վարձը վճարվել է ուսանողական վարկի միջոցով, գումարը կուղղվի վարկի սպասարկմանը։ Այսպիսի գումարները կօգտագործվեն այլ ուսանողների վարկավորելու համար։ Ուսանողական վարկերի տրամադրման ընթացակարգը կպարզեցվի։ 80-ից բարձր մոգ ունեցող ուսանողների գործող եւ նոր տրվող վարկերի տոկոսները 2020 թվականի համար կզերոյացվեն, այդ թվում պետության կողմից հավատարմագրում ունեցող բուհերի ուսանողների համար։ 80-ից ցածր մոգ ունեցող ուսանողների համար վարկերի տոկոսները կսուբսիդավորվեն 5%-ով, այսինքն վարկերը հասանելի կլինի 4%-ով։ Ուսանողները վարկի մայր գումարը սպասարկում են բուհն ավարտելուց հետո։ Հայաստանի փոխվարչապետ արտակարգ դրության Պարետ Տիգրան Ավինյանը որոշում է ստորագրել Շիրակի մարզի Մարալիկ եւ Ձորակապ բնակավայրերում սահմանափակումների վերաբերյալ։ Պարետի որոշմամբ մինչեւ ապրիլի 25-ը կարգելվի ելումուտ այս բնակավայրերում։ Մարալիկում նշենք 3 կեսգիշերին մահացել 90-ամյա քաղաքացի, որի մոտ ախտորոշված էր կորոնավիրուս։ Մարալիկի առողջության կենտրոնի եւս 1 աշխատակցի թեստի պատասխանը դրական է եղել։ Ընդհանուր առմամբ Գյումրի ինֆեկցիոնում է Մարալիկի առողջության կենտրոնի 19 աշխատակից։ Հիշեցնենք, կորոնավիրուսի հետևանքով մահացած Մարալիկցի որսորդը մինչև Գյումրի այնուհետև Երևան հասնելը 15 օր տնային բուժում էր ստացել։ Մարտի 29-ին դիմել էր Գյումրի բժշկական կենտրոն որպես հիվանդ, ընդունվել մարտի 30-ին, իսկ արդեն ապրիլի 1-ին տեղափոխվել Երևանի Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոց, որտեղ էլ տղամարդու մոտ ախտորոշվել էր կորոնավիրուս։ Վերջինիս մահվանից հետո ապրիլի 6-ին ի թիվս այլոց մեկուսացվել է նաև Մարալիկցի այն բուժքույրը, որը տղամարդուն սրսկումներ էր արել, ինչպես նաև Գյումրու բժշկական կենտրոնի 29 աշխատակիցներ։ Գեղարքունիքի մարզում էլ, որը միակն էր մարզերից, որտեղ կորոնավիրուսի դեպք չէր գրանցվել, վարակվածության արդեն 10 դեպք կա։ Այս մասին տեղեկացրել է մարզպետ Գնել Սանոսյանը։ Շփման շրջանակը հաջորդականությամբ պարզվում է եւ քաղաքացիները կամ ինքնամեկուսանում են կամ տեղափոխվում համապատասխան հաստատություններ ըստ բժշկական ցուցումների, գրել է մարզպետը։ Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը ստորագրել է Հայաստանի դատական օրենսգրքի փոփոխությունները եւ դիտարկումներ արել։ Օրենքները կառավարության կողմից նախաձեռնվել են հակակոռուպցիոն միջոցառումների արդյունավետությունը բարձրացնելու հիմնավորմամբ։ Այս համատեքստում օրենքների ընդունումը եւ կիրառումը պետք է հետապնդեն սահմանադրությամբ ամրագրված դատական իշխանության անկախությունը առավել երաշխավորված դարձնելու նպատակ։ Ուստի եւ օրենքները պետք է միտված լինեն դատական համակարգի դերի բարձրացմանը, արդար դատաքննության իրավունքի արդյունավետ իրացման, ինչպես նաեւ դատավորների անկախության ու անձեռմխելիության սկզբունքների պահպանմանը։ Կարևոր է, որ բացառվեն դատավորների նկատմամբ անհիմն քրեական հետապնդումների որևէ իրավական հնարավորությունը կամ նրանց իրավունքների անհարկի սահմանափակումները, նշում է Արմեն Սարգսյանը շարունակում։ Կարևոր է նաև, որ օրենքների կիրառման արդյունքում բարձրանա դատարանների հեղինակությունը եւ արդարադատության նկատմամբ վստահությունը։ Նախագահն ակնկալում է, որ օրենքներն անվերապահորեն կիրառվեն բարձր պատասխանատվությամբ, բացառելով որևէ ճնշում կամ միջամտություն դատական համակարգի գործունեության վրա։ Մեծապես կարևորելով կոռուպցիայի դեմ պայքարը, միևնույն ժամանակ օրենքները պետք է կիրառվեն սահմանադրությամբ ամրագրված որոշակիության եւ համաչափության սկզբունքների պահպանմամբ, ընդգծում է Սարգսյանը շարունակում, օրենքների անբարեխիղճ կիրառումը կարող է խաթարել պետության նկատմամբ վստահությունը։